Շենգավիթ վարչական շրջանում փոսալցման աշխատանքներ են։ Տեսանյութը վարչական շրջանի ղեկավարն ուղարկեց, երբ նրանից հետաքրքրվեցինք, թե Տիգրան Ավինյանի դիտողությունից հետո ինչ փուլում են աշխատանքները։ Հենց հիմա տեղայի լուծումներ են տալիս, որպեսզի ձեր մեքենան, իմ մեքենան չփչանա, մինչև արդեն կապիտալ վերանորոգումն անեն։ Ավինյանը գործակարգավարական խորհրդակցությանը շեշտեց, վտանգավոր փոսեր կան, հետաքրքրվեց Շիրակի փողոցում իրականացված փոսալցման աշխատանքներից։ Պարզվեց, որևէ աշխատանք դեռ չէր իրականացվել։ Շիրակի փողոցում մեծ փոսերի հետ կապված աշխատանքներ չի կատարվել։ Այս բային չի կատարվել, բայց եթե թույլ տաք, պարոն քաղաքապետ, այսօրվանից նաև մեր կողմից աշխատանքներ են տարվելու, այդ մեծ փոսերը, որ կա, լցնենք, որպեսզի հետագայում նորը։ Ես ձեզ մի 4 օր առաջ եմ ասել, 3-4 օր առաջ, ինչի նոր տենց հիշեցիք, որ դա պետք է այսօր արվի, էլի։ Քաղաքապետի որոշմամբ շուրջ 4 ամիս առաջ Շենգավիթ վարչական շրջանի ղեկավար նշանակված Տիգրան Գաբրելյանը փորձեց պարզաբանել։ Անկեղծ ասած մենք փորձել ենք փոսալցման աշխատանքներ անել, բայց քանի որ անձրևը հետո եկել է, այդ անձրևը լվացե մեքենաների հետ տարել։ Թաղապետը չհամաձայնեց, որ Ավինյանն իրեն դիտողություն է արել, ասաց սխալ է ընկալվել։ Նրա խոսքով Շիրակի, Նժդեհի, Բագրատունյաց, այսինքն գլխավոր փողոցների սպասարկումն ու փոսալցման աշխատանքներն իրականացնում է Երևանի քաղաքապետարանի շինբարեկարգման վարչությունը եւ պայմանավորվել էին, որ դրանք հենց այսօր պիտի սկսեն։ Իսկ թաղապետարանը զբաղվում է երկրորդային փողոցների փոսալցմամբ։ Իմ ժամանակով ասֆալտապատման աշխատանքներ չի արվել, ու ես չեմ կարող ասել, թե այդ ասֆալտապատման ժամանակ բիտում լցվել է, թե չէ։ Եթե այս ասֆալտապատման ժամանակ ես կխնդրեմ, ձեզ կհրավիրեմ, դուք էլ գաք, դուք էլ նկարեք բիտում արվում է, թե չէ։ Թաղապետը մեծ զրույցում նաև ասաց, որ իր մեքենան եւս փոսերի հետևանքով վնասվել է, բայց փոխհատուցման մասին հարցերը հորդորեց իրեն չուղղել։ Որ ընկերություններն են իրականացնում գլխավոր փողոցների փոսալցումը։ Երևանի քաղաքապետի մամուլի քարտուղար Արտյոմ Կարապետյանի մատնանշած 5 ընկերությունների ցանկում չկա այն ընկերության անունը, որն անցյալ տարի փոսային նորոգման աշխատանքներն իրականացրել է 2.836 $, Ըստ քաղաքապետի մամուլի քարտուղարի այդ ընկերության պայմանագրի ժամկետը լրացել է, սակայն երաշխիքային պարտավորությունները դեռ պահպանվում են։ Թե երբ է լրացել ժամկետը, խոսնակն ասաց տեղեկություն չունի։ Եթե պարզվի, որ իրանց մեղքով են այդ փոսերը առաջացել, ոնց պետքա պարզվի։ Դե չգիտեմ։ Այսպես, Factor TV-ն պարզել է, որ 2025-ին Երևանի փողոցների փոսային նորոգման աշխատանքներն իրականացրել է AAB պրոյեկտ ընկերությունը։ 297 միլիոն դրամ Կենտրոն, Նորքմարաշ, Էրեբունի եւ Նուբարաշեն վարչական շրջանների, 271 միլիոն 800 դրամ Ավան, Նոր եւ Քանաքեր Զեյթուն վարչական շրջանների, 191 միլիոն դրամ Շենգավիթ եւ Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանների, 324 միլիոն 600 դրամ Արաբկիր, Դավթաշեն եւ Աջափնյակ վարչական շրջանների փոսային նորոգման աշխատանքների համար։ Մենք պարզել ենք, որ քաղաքապետարանն այս աշխատանքները վստահել է մի ընկերության, որի թույլ տված խախտումների համար նախկինում արդեն քրեական գործ է հարուցվել։ Ավելին, Կոմպաս հասարակական կազմակերպությունը դեռ 2019-ին այդ ընկերության շինաշխատանքներում արձանագրել էր լուրջ անվտանգային խնդիրներ։ Սա սակայն չի խանգարել քաղաքապետարանին 1 միլիարդ 84 միլիոնի պայմանագիր կնքել ընկերության հետ։ Ուշագրավ է, որ այժմ այդ ընկերության վրա սահմանափակում է կիրառված։ Պետռեգիստրի տվյալներով ընկերության հիմնադիրն ու սեփականատերը Արմեն Բադալյանն է։ Նա Ռոբերտ Քոչարյանի խնամի Վոլոդյա Բադալյանի եղբորորդին է, ՀՀԿ-ական նախկին падգամավոր։ 2025-ի հունիսին, այսինքն քաղաքապետարանի հետ պայմանագիր կնքելուց ամիսներ առաջ, Արմեն Բադալյանից պետբյուջեի օգտին բռնագանձվել է 300 000 դրամ։ Մյուս արգելանքով Բադալյանը պարտավորվում է 600 000 դրամ վճարել պետբյուջե։ Այս պահի դրությամբ արգելանք է դրված նաև ընկերության գույքի վրա՝ 884 միլիոն դրամի չափով։ Քաղաքապետարանի եւ ընկերության միջև կնքված պայմանագրի համաձայն, եթե AAB պրոյեկտը չկատարի պայմանագրով ստանձնած աշխատանքները կամ այլ խախտում կատարվի, քաղաքապետարանը կարող է պահանջել 287 միլիոն 330 դրամ անմիջապես բանկից առանց դատական գործընթացի։ Բայց ստացվում է, որ քաղաքապետարանում չգիտեն, թե ինչպես պետք է պարզեն։ Արդյոք մայրաքաղաքի փոսերը նաև այս ընկերության աշխատանքի որակի հետ են կապված։ Ընկերությունից էլ մեր զանգերն անպատասխան թողեցին։ Իդեպ երաշխիքի որակավորման ապահովումն ուժի մեջ է մինչև 2026-ի մայիսի 14-ը։ Իսկ պայմանագրի ապահովման երաշխիքով էլ, եթե ընկերությունը չկատարի պայմանագրով ստանձնած պարտավորությունները, քաղաքապետարանը անմիջապես բանկից կարող է պահանջել 95 միլիոն 776 000 դրամ որպես
փոխհատուցում։ Ինչպես կվարվի քաղաքապետարանը, հայտնի չէ։ Տիգրան Ավինյանն այսօր խորհրդակցության ժամանակ ի թիվս այլ դժգոհությունների ու հրահանգների ոչ մի խոսք չասաց այս մասին։ Երևանի քաղաքապետն ավելի վաղ աղով էր պայմանավորել փոսերի առաջացումը։ Իդեպ այդպիսի հայտարարություն Ավինյանն արել էր նաև նախորդ տարի։ Քաղաքապետն այսօր հանձնարարեց շաբաթվա ընթացքում ներկայացնել կատարված աշխատանքների լուսանկարներն ու տեսանյութերը, ինչպես նաև օրական հաշվետվություն դրանց ծավալների և տոկոսային ցուցանիշների վերաբերյալ։